Վերջերս վերադարձել եք Արցախից, որտեղ խորհրդանականները հանդիպում էին Արցախի գործընկերների հետ։ Գիտենք, որ 2020-ին այնտեղ նախագահական ընտրություններ են սպասվում։ Ներքաղաքական ինչպիսի վիճակ էր տիրում Հայաստանի քաղաքական գործչի աչքերով։ Շատ լավ վիճակ էր ի տարբերություն Հայաստանի, այն իմաստով, որ մթնոլորտը եւ ակնկալիքները արցախցիների, Արցախի քաղաքական գործիչների շատ ավելի զուսպ են, եթե կարելի այսպես ասել, շատ ավելի քաղաքական էին, քան մեր ընդդիմախոսների մոտ, որովհետեւ մարդիկ շատ լավ գիտակցում են այս պրոցեսների կարևորությունը, գիտակցում են ժողովրդավարության կարևորությունը, եւ ես շատ եմ կարևորում այն խոսակցությունները, որ Արցախը պետք է լինի տարածաշրջանում ժողովրդավարության այն մոդելը, որը կարելի է մատնացույց անել եւ նշել, որ ազատության համար պայքարող ժողովուրդ, ազատության համար պայքարող Արցախը կարողանում է ազատ ընտրություններ կազմակերպել եւ ապահովել բոլոր այն չափանիշները եւ բոլոր այն ազատությունները, որը վայել է Արցախի նման երկրին։ Պոմբոշյան, շատ է խոսվում այն մասին, թե Հայաստանի իշխանությունները ի վերջո ում է աջակցելու, ում է սատարելու, կամ ցանկացած մեկ այլ բառով 2020-ի նախագահական ընտրություններին։ Գիտենք, որ մի քանի ֆավորիտների անունները շրջանառվում, ի վերջո իշխանությունները երբ են իրենց, այսպես ասած, նոտան հղելու այս առումով։ Հայաստանը մի աջակցության սուբյեկտ ունի, դա Արցախի ժողովուրդն է, եւ Արցախի ժողովրդին է աջակցելու, կայացնելու իրականում ազատ եւ թափանցիկ ընտրություններ, մեր առաքելությունը եւ մեր պարտավորությունը որպես Հայաստանի Հանրապետություն, այսինքն Արցախի անվտանգության երաշխավոր, կայանում է նրանում, որպեսզի մենք աջակցենք մեր խորհուրդներով, մեր այցերով, մեր այսպես ասած քաղաքական խոսույթով, որպեսզի արցախցիները համոզված լինեն, որ իրենց թիկունքին կանգնած է ժողովրդավարական Հայաստան, եւ մենք նույն տրամաբանության մեջ ենք, եւ արցախցիները իրենք պետք է կայացնեն իրենց որոշումը, եւ դա սկզբունքային հարց է։ Այդ գիտակցումը կա նաեւ Արցախում արցախցիների մոտ, որ կա հնարավորություն, եւ այս հնարավորությունը պետք է օգտագործել մաքսիմալ, կայացնելու արդար ազատ ընտրություններ եւ ձեղորոյի այնպիսի իշխանություն, որը իրականում արտահայտում է Արցախի ժողովրդի կամքը։ Սա սկզբունքային հարց է, եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունը համոզված է նաեւ մեր ընդդիմադիր գործիչները, մենք բոլորս հասկանում ենք, որ Արցախում այլ սցենարներ ուղակի հնարավոր չեն։ Ամեն դեպքում իշխանությունները, այսպես ասած, ավելի շատ իշխանությունը ֆավորիտներ չունի, նորից եմ ասում, մեր հավատամքը, մեր փիլիսոփայությունը, մեր ընդհանրապես քաղաքական գործունեության աղբյուրը եւ ելակետը, դա քաղաքացին է, դա մարդն է, եւ մեր այսպես ասած քաղաքական հենարանը, դա քաղաքացին է, այնպես որ մենք հավատացած ենք, որ Արցախում պետք է գործի նույն տրամաբանությունը, եւ Արցախցին ինքը պետք է որոշի ապագա տարիներին ինչ ճանապարհով է գնալու, ինչ օրակարգ ունենալու Արցախի իշխանությունները։ Դրանք շատ կարևոր իրադարձություններ են, եւ ես համոզված եմ, որ ինչպես միշտ Արցախցին հնարավորություն է ունենալու, եւ այդ հնարավորությունը իհարկե իրացնելու է։ Պոմբոշյան, մինչ դուք Արցախում էիք, Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին լարված կամ անհանգիստ վիճակ էր, ավելի ճիշտ բնորոշումով կրակոցներ էին հնչում Տավուշի մարզում, ձեր գործընկերները օրինակ սա կապում են հենց Արցախում գտնվելու հանգամանքի հետ, բայց օրինակ անդիմախոսները ձեր նշում են, որ այն օր իշխանությունները թեև ասում են բանակցությունների համար ունեն նոր մեկնակետ, եթե ոչ նոր սկիզբ, այլ նոր մանրուքներ, որոնք ի հայտ են բերելու, բայց տեսանք, որ կրակոցները շարունակվում են։ Ինչի հետ եք դուք կապում այս կրակոցները, որ տևել է շուրջ 2 ժամ ու կես։ Ադրբեջանում մենք հետևում ենք, եւ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանում կան որոշակի պրոցեսներ ներքաղաքական, եւ այստեղ կարա բազմազան եւ տարբեր իրադարձություններ համընկնի իրար հետ, բայց մեծ հաշվով ես կարող եմ ասել, որ խնդրի լուծումը դա Արցախի
ինքնորոշման եւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ամրության մեջ է կայանում։ Մեր հետ բանակցելու են, մեր հետ խոսելու են այն դեպքում, երբ մենք ի վիճակի լինենք եւ մենք կարողանանք, ինչը մենք հիմա այսօր անում ենք, ցույց տալ, որ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության հետ պետք է խոսել, գիտակցելով դիմացինի, օպոնենտի կարողությունները։ Մենք Արցախում նաև հնարավորություն ունեցանք այցելելու զորամասեր և կարող եմ ասել, որ մենք այսօր գտնվում ենք բավականին բարվոք վիճակում և այն տրամադրությունները և այն վիճակը, որը կա մեր զինված ուժերում, շատ տպավորիչ էր։ Այս օրերին բուրըն քննարկումների տեղի կետվել վարչապետի դեստեր Մարիամ Փաշինյանի անվտանգությունը ապահովելու համար ձեռքբերված թանկարժեք ավտոմեքենան, և ձեր ընդդիմախոսները նշում են, որ եթե սա լիներ նախկինում, ապա ներկա իշխանությունները բուրըն և սուր քննադատությունների կարժանացնային, որն է ձեր կարծիքը այս հարցի շուրջ։ Իշխանով, որ տեղեկացված եմ, վարչապետի մամուլի խոսնակը մեկնաբանել է այդ իրավիճակը և նշել է, որ այն ինչ-որ տեղի ունեցել կամ այդ իրավիճակը, որը կա, համապատասխանում է պետական պաշտոնյաների այդ տրամադրվող ծառայությունների շրջանակներում է տեղի ունեցել, և այստեղ ես արտառոց ոչինչ չեմ տեսնում։ Ուղղակի կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում այսօրվա կառավարությունը, կառավարող խմբակցությունը և ընդհանրապես իշխանությունը գտնվում է հասարակության ուշադրության կենտրոնում, և ես սա ողջունում եմ, որ մարդիկ անընդհատ հետևում են մեր գործունեությանը, մեր ակտիվությանը, մեր աշխատանքներին, բայց միևնույն ժամանակ նաև կարևոր եմ համարում ժամանակ առ ժամանակ ներկայացնելու այն բացատրությունները, որի կարիք ունի, եթե հանրությունը իհարկե զգում է, եւ այդ բացատրությունները տրվել են սպառիչի համոզմամբ, այսինքն նշվել է, որ այդ ամենը եղել է իհարկե Հայաստանի հանրության օրենքների շրջանակում, եւ ավելնորդ ոչինչ տեղի չի ունեցել, արտառոց ոչինչ տեղի չի ունեցել։ Բամբոշյան, եւ օրերս ձևավորվել է նոր հանձնախումբ, որը զբաղվում է Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին ազատություն շնորհելու հարցով, այն գլխավորում է նախկին դաշնակցական Աղվան Վարդանյանը, որն է ձեր տեսակետը։ Այս առումով տեսակետ արտահայտելը մի փոքր դժվար է, որովհետև մենք գործ ունենք մի պրոցեսի հետ, որը մեծ հաշվով բովանդակություն չունի, ինչ է նշանակում ազատության հետ կա դատարանում գործ է քննվում, կա կոնկրետ մեղադրանքներ, կան կոնկրետ հոդվածներ, և այդ մեղադրանքները, այդ հոդվածները, այդ ամբողջ պրոցեսը այսօր դատարանում է, ճիշտ է, ցավոք սրտի մենք դեռ չենք կարողանում հասնել բովանդակությանը, այսինքն մենք որպես հանրություն, մենք որպես մարդիկ, ով ապրել են այդ տարիներին և ականատես են եղել այդ պրոցեսների, ուղղակի այդ ձգձգումների պատճառով չեն կարողանում տեսնել գործի բովանդակությունը, և այստեղ ազատություն պահանջել մի մարդու համար, ով կոնկրետ քրեական հոդվածներով մեղադրանքի առաջադրած, ու կոնկրետ քրեական հոդվածներով մեղադրանքի առաջադրված, մի տեսակ տարօրինակ եմ համարում, թերևս առայժմ այսքանը։ Անիմաստ, այսինքն գործողություն, որտեղ կա դատական process, կա քննություն ընթացել, փաստեր կան արձանագրված, և հիմա դատարանում պետք է քննվեն այդ փաստերը, ինչ է նշանակում ազատել մարդու, ով այսօր դատարանում պետք է պատասխանի այն մեղադրանքներին, որը ներկայացված են։